Եթերում Ստեփան Ավանն է, քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներով բարև ձեզ։ Հաղորդումը սկսենք ցավալի լուրով, կյանքից հեռացել է հայրենական մեծ պատերազմի վետերան Միսակ Սավթալյանը, կրթության ոլորտի նվիրյալի մահվան կապակցությամբ ցավակցական ուղերձ է հղել Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Խորցավով տեղեկացա հայրենական մեծ պատերազմի վետերան Միսակ Սավթալյանի մահվան մասին, նա վետերան լինելուց զատ նաև կրթության ոլորտի նվիրյալ էր։ Աշխատանքային 62 տարվա փորձը վկայում է այն մասին, որ Միսակ Սավթալյանը գործի վարպետ լինելուց բացի նաև հարգված, սիրված ու ընդունված էր իրեն շրջապատողների կողմից։ Նրա թևավոր խոսքերը սերունդներին դեռ երկար առաջ կմղեն։ Հոգատար մարդ, լավ խորհրդատու, վերջապես նվիրյալ, ով օժտված էր նախանձելի հայրենասիրությամբ։ Նրա մահը բոլորի համար մեծ կորուստ է։ Իմ ցավակցությունն ու զորակցությունն եմ հայտնում Միսակ Սավթալյանի հարազատներին ու ընկերներին։ Ձեզ և մեզ համար լավագույն մխիթարությունն այն է, որ Միսակ Սավթալյանը իր կյանքն ապրել է արժանապատիվ սերունդներին փոխանցելով իրենով հպարտանալու բազմաթիվ առիթներ։ Ստեփան Ավան համայնքի ղեկավար Միքայել Ղարաքեշիշյան։ Շարունակում ենք թողարկումը։ Հունիսի 21-ին նշվում է բուժաշխատողի օրը, առողջապահության ոլորտի աշխատակիցներին շնորհավորել է Ստեփան Ավանի քաղաքապետը։ Առողջապահության ոլորտի սիրելի ներկայացուցիչներ, ջերմորեն շնորհավորում եմ հունիսի 21-ի բուժաշխատողի օրվա կապակցությամբ։ Մասնագիտական տոնը լավ առիթ է շնորհակալ լինելու և ևս մեկ անգամ գնահատելու ձեր անձնվեր աշխատանքը։ Բոլորից հայտնի են այն բոլոր դժվարությունները, որոնց բախվում եք ամեն օր։ Շնորհակալ ենք համբերատարության և հոգատարության համար։ Ցանկանում եմ վստահ լինեք, որ գնահատվում և անչափ կարևորվում է ձեր աշխատանքը։ Մաղթում եմ առողջություն, հաջողություններ կյանքում ու աշխատանքում։ Շարունակեք վստահորեն ու նույն հոգատարությամբ կատարել ձեր աշխատանքը։ Ձեր ձեռքերում է բոլորիս համար ամենաթանկը առողջությունը, ձեր մասնագիտական հաջողությունները բոլորինս են, եղեք ամենահաջողակը։ Ստեփան Ավան համայնքի ղեկավար Միքայել Ղարաքեշիշյան։ Բուժաշխատողի օրվան նվիրված միջոցառումների մասին կխոսենք մեր հաջորդ թողարկման շրջանակներում։ Թողարկման այս հատվածում քաղաքապետարանում տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության մանրամասները։ Աշխատանքային խորհրդակցության առաջին հատվածում քննարկվեցին սեփական եկամուտների հավաքագրման հետ կապված հարցեր։ Համապատասխան բաժնի աշխատակիցները քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանին զեկուցեցին մինչև օրս կատարված աշխատանքների մասին։ Պլանից փոքրինչ ետ են, քաղաքապետը հանձնարարեց մինչև ամսվա ավարտը հետևողական աշխատանք տանել հավաքագրման ցուցանիշները հասցնելով 100%-ի։ Խոթարկների խնդիրը այս շաբաթ էլ օրակարգում է, վարձակալները պետք է նոր պայմանագրեր կնքեն, անկախ նրանից իրենց ձեռքի տակ եղած պայմանագրի ժամկետը լրացել է թե ոչ։ Այս իմաստով ակտիվություն նկատվում է, իրազեկման աշխատանքները կշարունակվեն, որպեսզի բոլորը կարողանան վերակնքել պայմանագրերը։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը հետաքրքրվեց նաև նախադպրոցական ուսումնական հաստատություններում տիրող իրավիճակով, զեկուցվեց, որ բոլոր նուհերում սկսվել են ավարտական միջոցառումները և ողջ շաբաթվա ընթացքում կշարունակվեն, խնդիրներ չկան։ Օրակարգային հաջորդ հարցը վերաբերում էր ապօրինաշինություններին։ Քաղաքապետը հանձնարարեց հետևողական աշխատանք շարունակել, որպեսզի քաղաքում բացառվեն ապօրինաշինությունները։ Քննարկվեցին նաև այլ հարցեր, Միքայել Ղարաքեշյանը տվեց նոր հանձնարարականներ։ Հիմա մշակույթ Ստեփան Ավանի արվեստի դպրոցի ներկայացուցիչները հանդես են եկել հաշվետու համերգով, նվիրյալները շնորհակալագրերի են արժանացել Ստեփան Ավանի քաղաքապետի կողմից։ Այժմ այդ մասին։ Արվեստի դպրոցում իսկական տոն է, հաշվետու համերգը լավ առիթ է կիսամյակի ձեռքբերումները ներկայացնելու ու ինչու ոչ նաև դրանցով հպարտանալու համար, իսկ հպարտանալու առիթները քիչ չեն։ Արվեստի դպրոցի սաները մի շարք ստուգատեստերում լավագույնս հանդես են եկել ու բարձր պահել ինչպես իրենց ու դպրոցի, այնպես էլ Ստեփան Ավանի պատիվը։ Հերթը այդ ամենը ամփոփելուն է, հագեցած համերգային ծրագրում այն է, ինչ սաները սովորել են, հանդիսատեսի գնահատականը ծափահարությունն է, որը բուրն է, բայց ոչ շռայլված։ Սաները վաստակել են, վստահեցնում են արվեստի դպրոցից։
Կիսամյակի լավ աշխատանքը չի վրիպել նաև Ստեփանավանի քաղաքապետի աչքից, բայց նախ ուշադրության են արժանանում վաստակած հանգստի անցած նվիրյալները, շնորհակալագիր ծաղկեփունջ ու հուշանվեր Ստեփանավանի քաղաքապետի անունից, Մարինե Վահրամյանը հանձնում է Ստեփանավանի արվեստի դպրոցի նախկին տնօրեն Ամալիա Բարսեղյանին, սոլֆեջոյի դասատու Աննա Մակիչյանին և կերպարվեստի ուսուցչուհի Արուս Ճշմարիտյանին։ Երկար տարիներ դուք ստանձնել եք սերունդների կրթության ու դաստիարակության պատասխանատու գործը, այսօր տարիների հեռվից տեսանելի են բազում հաջողություններ, իսկ գլխավոր հաջողությունը արվեստին ավելի մոտ սաներն են, ովքեր ձեր հետևողական ջանքերի շնորհիվ դառնում են ավելի տաղանդավոր ու շարունակում են բարձր պահել Ստեփանավանի պատիվը ամենատարբեր հարթակներում։ Շնորհակալ ենք ձեզ ձեր վաստակի համար, մաղթում եմ ձեզ առողջություն և ամենայն բարիք, Ստեփանավանի քաղաքապետի խոսքն է ուղված օրվա հերոսներին։ Ձերբոլին ողջունում եւ շնորհավորում հստրված հրաշալի գեղեցիկ օրվա ապակցությամբ մեզ բոլորիս, որտեղ օրը իրոք տոնական է, դպրոցի հաշվետու համերգն է, բայց սա ես կասեի շատ տոնական համերգեր, որովհետև բոլորիս տրամադրությունը շատ բարձր են, և մենք հաճելի օրեր ակնդրեցինք և ակնդրեցինք մեր հրաշալի երեխաների կատարումները, և իհարկե այդ հրաշալի կատարումների համար երեխաների ես սիրով ուզում եմ մանկավարժներին, նրանց մանկավարժներին, ովքեր իրենց գիտելիքները, գործիմացությունը հաղորդել են սիրով այդ իսկ երեխաներին, շնորհակալություն հայտնել Լոռու Մարզպետի անունից և իհարկե Լոռու Մարզպետանի աշխատակազմի անունից, շնորհակալություն սիրելի մանկավարժներ, ձեր լավ աշխատանքի համար։ Շնորհակալագրեր նաև նրանց, ովքեր արվեստի դպրոցի սաներին առաջ են մղել, այսպիսով արվեստի դպրոցի տնորեն և ուդի դասատու Մարինե Սականյան, կոնցերտմայստեր Գայանե Ջաղինյան, կանոնի դասատու Մարգարիտա Մկրչյան, վոկալի դասատու Ալիսա Ճշմարիտյան, վոկալի դասատու Գայանե Պեպելյան, կոնցերտմայստեր Աստղիկ Ջիլավյան, շեփորի դասատու Սենի Քարությունյան, քամանչայի դասատու Կարեն Մկրտումյան և կոնցերտմայստեր Սուսաննա Սարգսյան։ Նրանց աշխատանքի արդյունքն է, որ մի շարք հաղթանակներ նվաճվել են ձեր կողմից չխնայված ջանքերի շնորհիվ, ձեր սաները մի շարք ստուգատեստերում լավագույնս են հանդես եկել և մրցանակային տեղեր զբաղեցրել։ Ցանկացած մրցույթ ու մրցանակ իր դերն ու նշանակությունը ունի, հիրավի անչափ կարևոր է եկող սերունդների կրթությունն ու հայեցի դաստիարակությունը, և ուրախալի է, որ վերջիններս շնորհիվ ձեր անձնվեր աշխատանքի կարողանում են դուրս գալ ավելի լայն ասպարեզ և ունենալ հաջողություններ։ Այսպիսով դուք բարձրեք պահում ոչ միայն ձեր, այլև մեր քաղաք քի պատիվը, որի համար հայտնում ենք մեր շնորհակալությունը, մաղթում եմ նորանոր հաջողություններ և բեղմնավոր աշխատանքային գործունեություն, ասված է Ստեփանավանի քաղաքապետի շնորհակալական ուղերձում։ Շնորհակալագրեր նաև Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատի վոկալի մասնագետ Լարիսա Գաբրիելյանին և մշակույթի պալատի փողային նվագախմբի գեղարվեստական ղեկավար Անդրանիկ Խարատյանին։ Բոլորի աշխատանքը գնահատված է, ոլորտի մասնագետները վստահեցնում են իրենց սաները առաջիկայում էլ շարունակելու են լավագույնս հանդես գալ և բարձր պահել քաղաքի պատիվը։ Այդ այսօր այդ հաշվետու լինի միայն ու միայն անվան, այստեղ նստացնեն իրենց հայրերն են, մայրերն են, հարազատներն են, որոնք եկել են այստեղ իրենց սիրելիին բեմի վրա տեսնելու, և թող իրենք էլ
հայտնին տրամադրվածությամբ, որ եկել են ավարտի մի փոքր, 1 մետր ավելի բարձր կանգնելով իրենց սիրելիների համար երկրում։ Այժմ բեմը կլինի ոչ թե փորձադաշտ, այլ մի վայր, որտեղից որ պիտի ժպիտ փոխանցեն, այլ մի վայր, որտեղից որ պիտի ըպարտության հնարավորություն տան իրենց հարազատներին, ջերմության զգացողություն փոխանցեն իրենց բարեկամներին, ովքեր որ ներկա են դեռ այստեղ։ Մեր օրի երախտագիտությունը պիտի հայտնենք այսօրվա օրվա կայացման համար, այսօրվա գեղեցիկ կատարումների համար բոլորին և ներկա գտնվողների և նրանց, ովքեր որ 1 մետր մեզանից բարձրին այսօր։ Աստված օրհնի իրենց կարողությունը տա, իրենց հնարավորությունները էլ առավել զարգացնի, որպեսզի ամեն տարի լինի 15-16 հետ այս տարիները էլ առավել լավ ու գեղեցիկ համարներում կարողանան ներկայանան և ուրախացնել բոլորիս։ Տեղեկացնենք նաև, որ Ստեփանավանի քաղաքապետարանի մամուլի ծառայություն Facebook-յան էջում մեկնարկել է Ստեփանավանցի զինվոր ֆոտոմրցույթի քվեարկություն, այն կավարտվի հունիսի 21-ին, կեսօրից հետո։ Քվեարկությանը մասնակցելու համար անհրաժեշտ է ընկերանալ Facebook-յան էջին և ֆոտոալբոմի մեկնաբանություններ բաժնում գրել ձեր նախընտրած նկարի հերթական համարը։ Ստեփանավան.am և Ստեփանավանի քաղաքապետարանի մամուլի ծառայություն Facebook-ում սրանք այն միջոցներն են, որոնց շնորհիվ կարելի է ծանոթանալ Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներին։ Իսկ այս թողարկման համար այսքանը, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։